հարցնեմ, ա, տղա ջան, ձուկը թարմ ա, հա, տատի ջան, չես տենում, հələ սաղ ա։ Է, տղա ջան, ես էլ եմ սաղ, հետո ինչ։ Ինքն էլ է սաղ, հետո։ Այդ կշեռքի վրա կանգնած, որ փորդ հետ ես քաշում, քաշդ պակասում ա, այ շարժ, քաշում եմ, որ թվերը տենա։ Սկեսուրը գալիս է հարսի մոտ, մատը դնում է հեռուստացույցի վրա, ցույց է տալիս մատի վրայի փոշին ու ասում է. «Ինչպիսի՞ ասացվածք կա այս դեպքի համար»։ Հարսը առանց երկար մտածելու ասում է. «Խոզը ամեն տեղ էլ կեղտ գտնի»։ Խանդոտ կինը կարդացել էր ամուսնու SMS-ները ու լայքել նրա չուգունե թավայով։ Սամսունգ բառը հայերն են ստեղծել, երկու լեննականցի Սամո ու Մգո անտառով կերթային, էս Մգոն սունկ կտեսնի ճվակը՝ Սամ, սունգը։